Պետական նկամուտների կոմիտեի մաքսանանգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է պայքարը թմրամիջոցների և հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Օրերս ապավեն տերմինալ ընկերության մաքսային հսկողության գոտում մաքսանանգության դեմ պայքարի վարչության շնագիտական կենտրոն բաժնի հատուկ ու վարժեցված շունը Միացյալ Նահանգներից Տրանսշիպիկ ընկերության միջոցով Հայաստանի Հանրապետություն ներմուծված միջազգային սուրհանդակային առաքանու նկատմամբ դրսևորել է թմրամիջոցի հայտնաբերման վարքագիծ։ Նույն օրը ՊԵԿ մաքսանանգության դեմ պայքարի վարչության աշխատագիցները արտաքին տնտեսական գործունեության մաքսային սպասարկման և հսկողության վարչության ու ԱԱՑ տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակասման գլխավոր վարչության աշխատակիցների հետ համատեղ ապավեն տերմինալ ընկերության մաքսային հսկողության գոտում մաքսային զննման են ենթարկել այդ միջազգային սուրհանդակային առաքանին։ Արդյունքում ծառայություն մարկագրենական պիտույքներից և հագուստից բացի եղել է նաև ջրաներկի տուփ, որի մեջ տեղադրված 8 սրվակից հայտնաբերվել է 604 գրամ ընդհանուր քաշով հաշիշի յուղ տեսակի թմրամիջոցի նմավող դեղնավուն և շագանակագույն զանգվածներ։ Հիշել մաքսանանգության դեպքով ձեռնարկված անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում թմրամիջոցների փոխարեն նմանատիպ այլ զանգվածների պարունակության փոխարինված սուրհանդակային առաքանի ստանալուց հետո ձերբակալվել և մաքսանանգության դեմ պայքարի վարչությունը տեղափոխվել Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացի։ Նրանք ենթարկվել են ձերբակալման ուղեկցող անձնական խուզարկության, որից հետո տեղափոխվել են քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանանգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ հարուցած քրեական վարույթի շրջանակում վերջիներս ձերբակալվել են։ ԵԳ-ի և ՍԽ-ի անձնական խուզարկության արդյունքում հայտնաբերված առարկաները կազմված նյութերի հետ միասին տրամադրվել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանանգությունների քննության գլխավոր վարչություն։ Պարզվել են նշված առաքանին Հայաստան ուղարկող անձի տվյալները։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են։ Վերոնշյալ թմրամիջոցների ապօրինի շրջանառության մեջ ներգրաված հնարավոր այլ անձանց շրջանակը պարզելու ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։